Լոռու մարզի դսեղ համայնքում 2873 բնակիչ եւ 861 տնտեսություն կա։ Գլխավոր խնդիրը խմելու ջրի ներքին ցանցի վատ վիճակն է, ճանապարհներն անմխիթար վիճակում են, իսկ խճապատման աշխատանքներն ուշանում են։ Գյուղը գազաֆիկացված է, դպրոցը ջեռուցվում է գազով։ Աշակերտների թիվը 248-ն է։ Նախադպրոցական ուսումնական հաստատության շենքի մի մասը ջեռուցվում է էլեկտրաէներգիայով։ Մանկապարտեզը կգործի, եթե ձմեռը խիստ չլինի։ Առայժմ այն աշխատում է։ Ունենք խմելու ջրի այսօրվա վիճակով կարիքվորը հին ջրագծերը, նրանք արդեն ի վիճակի չեն ֆիզիկապես բավարարելու ջրի պահանջող քանակությունը, նրա համար ծրագրով մենք այսօր վերակառուցում ենք մեր ջրագծերը, որ հետագայում մեկ տարի հետո 2016 թվականին ունենանք շուրջօրյա ջրամատակարարում։ Ինչպես ես ասացի, գյուղը խիստ կարիք ունի երկրորդական ճանապարհների խճապատում, բարեկարգում։ Հարցնարում է, որ դսեղը գտնում է հարթ տարածության վրա և սևահող տարածքի։ Իսկ մեր մոտ լոռիում անձրևային օրերը շատ են։ Եվ այդ ցեղը, ինչպես ասում են, այդ մեզ բավականին մեծ արգելք է հանդիսանում։ Հաջորդը ես կասեի, որ մենք ունենք արտաքին լուսավորություն գյուղի, այսպես ինչպես ընդունված ասել փողոցային լուսավորություն, որը որ այսօր 30%-ն է աշխատում։ Այն մյուսները համաչար ուժերով չեն կարողանան, որ կարողանան դրանք վերակառուցել։ Դա ժամանակին ինչ-որ կտրվել են սյուները, ժամանակին նոր են տարվել, ես չեմ կարող ասել, բայց այն ինչ-որ գնացել սյուները մնացել են, դրանց բոլորը վերակառուցվել է, բոլորը վերանորոգվել է։ Այսօր գյուղում կենտրոնական փողոցները յուղակի ունեն լուսավորություն, բայց ոչ բոլոր փողոցները, որը խիստ անհրաժեշտ է։ Այսքան առանձնապես ես ուրիշ այնպես արգելակող բան չեմ տեսնում, որ ես ասեմ դրա հնարավորությունը չունենք լուծելու, ամեն հարցը հնարավոր լուծել իհարկե օգնության դեպքում։ Համայնքում կա հակակարգտային կայան, ոռոգման ցանց գյուղում չկա, իսկ գյուղտեխնիկան դսեղում պատկանում է անհատներին։ Փողոցներում լուսավորվածության խնդիրը լուծված չէ, համայնքում հիմնական զբաղմունքը անասնապահությունն ու հողագործությունն է։ Այստեղ ամանորին պատրաստվում են մեծ ուրախությամբ, մանկապարտեզում տեղի կունենա ամանորյա հանդես։ Գյուղում գործող երգի և պարի խմբերը ևս կմասնակցեն միջոցառումներին։ Անի Հարությունյան, Մոլորակ։